ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Կարծում եմ, պարոն Քոչարյանը կարող է մասնակցել ընտրություններին, տեխնիկապես այդ հարցը ոնց կլուծենք, այդ մենք կարծում եմ այդ հարցը կարողանանք դրա տեխնիկական մասը ապահովել, ուրիշ բան եք ուզի մասնակցել կամ չէ, ես այդ հարցը չեմ կարողանա մեկնակ։ Տարբերակներ շատ կան, այդ թույլ նաև դիմել, վերցնել, գնալ, մասնակցել և այլ, շատ տարբերակներ կան, ուզում եմ ասել, եթե ինքը որոշեց, որ պետք է մասնակցի տեխնիկական մասը, կարծում եմ, որ ուրիշ բան, որ այո, պահ կար, երբ որ իրեն անհրաժեշտ էր ուղղակի որոշ բուժման կուրս անցնել Մյունխեն քաղաքում, բայց դա թույլ չտրվեց, շատ ցանր չտարանք։ Այդ նման բաները ևս կցվելու են հետագայում գործին, եթե դուք դիմեք, հա, եվրոպական դատարան։ Սա կարծում եմ, ինչ-որ մի հատ ինքը իրենով առանձին պրոբլեմ կարող է չստեղծենք սրանից, այդ որ չկարողացավ Մյունխեն գնալ գալ, որովհետև այստեղ խախտումներ այնքան շատ են ու այնպիսի սաստիկ խախտումներ կան, որոնց ֆոնի վրա դա համարյա թե ոչինչ չնշանակող խախտում է։ Ես ինքս եմ ասել, որ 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 ես